Կուզեի խոսել իմ համար իմ գոհարներից մեկ բանաստեղծության մասին, քանի որ այս բանաստեղծությունը սենց մինչև վերջ իմ սրտում է, քանի որ սա գրել եմ անձրևի ժամանակ, որը վերնագիրն է Անձրևը Հայաստանում։ Անձրև է գալիս Երևանի վրա, յուրաքանչյուր կաթիլ մի ցավի պատմություն, յուրաքանչյուր շիթի մեջ մի ընկած հերոսի անուն, մի կորցրած տան երգ, մի սպիտակ շորով մայր, որ դեռ սպասում է։ Քաղաքը թրջվում է լռությամբ, ու հին տների պատերը խոնավ հիշողություններ են քամում, ոսկե դարեր, արյուն, մոխիր եւ մի փոքրիկ տղա, որ դեռ խաղ է անում Արարատի ստվերում։ Ես քայլում եմ անձրևով, իմ յուրաքանչյուր քայլը խուլաղոտք է դեպի հայրենի հող, որին չմոռանա, որ իմ անունը գրի իր քարերին, որ երբեք չասի դու ուշացար։ Անձրև է գալիս Երևանի վրա, եւ ամեն կաթիլ մի փոքրիկ հայրենիք է։ Շնորհակալություն։ Իսկ հաջորդ բանաստեղծությունը, որը անվանակոչել եմ Սրտում հայրենիքը, կարելի ասել ամեն բանաստեղծությունների մեջ, ամեն բանաստեղծության sense ենթավերնագիրել հենց Սրտում հայրենիքն է, որովհետև ընթերցողին տալիս է մի խրատ, որ հայրենիքը պետք է պահել սրտում եւ ուղեղում։ Սրտում հայրենիքը, այդ մեծավեր ահեղ կռիվներին, երբ հայը կանգնած էր ամուր հողին, վթնշաղի մեջ եւ երկինքն աղոտ էր, նա չվախեցավ, նա չհուսահատվեց։ Երազներն անցան, բայց մնաց մի սեր, որ ամեն ճգնաժամում տիրում է մեզ։ Հայոց լեզուն, ավանդները հավիտյան մեր սրտերի մեջ ուժեղ ռիթմ ունեն։ Ահա այդ հողը, որ մեզ կյանք է տվել, բարեկամ, թշնամի, մոլորակները չգիտեն, որ այս հողում է միայն հայը ուժեղ, նա միշտ էլ անցյալից հառնում է։ Հայրենիքը մեր հոգու կտորն է, սիրել ու պահպանել, դա մեր պայքարն է, եւ այս երկիրը հին ու հավիտենական մշտապես կլինի հայ լույսը պայծառ։ Շնորհակալություն։